Onu test mi yapsın? Կասեք 4 ուղերը վարչապետը որի մասին խոսեց նոր քերեհետ են քաշվել են դեպի վարչապետը որ չի կարողանալ ժողովը չեն կարող նոր կամ տանեք խոսեցը կամ չեն ընդհանրապես Ինչ հարցեր եք զեկուցում, որ այդքան կարևոր էր, որ հակ քննարկում էին անում, ինչ հարցեր էին քննարկում։ Պարբերաբար քննարկումներ ունենում ենք, մի մասի-մասին հնարավոր է դուք տեղեկանում եք, մի մասի-մասին ոչ։ Անվտանգային հարցերի հետ քաշման դրաման կա 4 յուղերից։ Պարոն Սարգսյան, եթե Ալիևը ուզենա ներողություն, եթե Ալիևը ուզենա ուժով գնել, օրինակ Կավուշի մարզից որոշ տարածքներ, մեր զորքերը կդիմակայեն դրան, թույլ կտան, որ Ալիևը վերցնի դրան։ Մեր քննարկումները վերաբերում են օրենքների, օրենքների նախագծերի, մեր հետագա անելիքների եւ այդպես տան իրավաստեղ գործունեության։ Շատ լավ, եթե զորքերի հետ քաշման հրաման կա, վարչապետ վերակառուցման մասին խոսում ճանապարհների։ Երեք հանգամանալից ամեն ինչին պատասխանելու։ Մենք տարածքներ դիջելու ենք Տավուշից, թե ոչ, ուղի ասեմ։ Հարգելի՛ս։ Սանկալի է այդ հարցերի վերաբերյալ լսել երեկվա վարչապետի լսել եք լավ չեք հարցել դուք հայաստանում որ դրանք հայկական չեն դուք էս հանձնվել եք արդեն Ինչ հանձնելու եք, պարոն Սարգսյան։